համաձայնագիրը վիզաների մասին չէ, համաձայնագիրը ընդհանուր Հայաստան-Եվրոպայություն համապարփակ գործընկերության մասին է, ՍԵՊԱ համաձայնագրի մասին։ Ես ուղղակի ասում եմ, որ այս 5 տարիների ընթացքում Հայաստանի կողմից իրականացված բարեփոխումները եւ այն առաջընթացը, որ մենք ունենք արևելյան գործընկերության շրջանակներում, այսօր գաղտնիք չի, որ Հայաստանը արևելյան գործընկերության ինդեքսի շատ ոլորտներում առաջա մյուս երկրներից, այսինքն Մոլդովա, Ուկրաինա, Վրաստան, Ադրբեջանի մասին խոսք չկա, որ Ադրբեջանը շատ առաջ է։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ, որ ժամանակն է, որ Հայաստանը վիզա լիբերալիզացիա ստանա, այսինքն վիզաների ազատականացման հնարավորությունը ստանա, եւ հույս եմ հայտնել, որ 23 թվականին աշխատանքները այդ ուղությամբ կգնան։ Ակնկալիքն այն է, որ մենք ռեֆորմներով որպես երկիր արել ենք ավելին, Եվրոմիջյան սկզբունքը ավելի դիմաց սկզբունքն է։ Հիմա մենք այդ ավելին արել ենք եւ ակնկալիքը դա է։ Ձգձգման հետ կապված որևէ բան չկա, որտեղ խոսքը գնում է համագործակցության եւ process-ի մասին։ Դա մի օրվա բան չի էլ։